Ամեն հաղորդումիդ նստած եմ, բայց ոչ մի անգամ ինձ չտեսա, խի ինձ չեք նկարել, արա։ Արա, արա։ Կարդացել ապուշ էի կտրել։ Սկզբի Հովո ջանին հավատաց, թե վերջի Արային, չէ՞ ջան։ Ու եթե նկատում եք, կեսերից ա կատղե։ Նորմալ, Հովհաննես ջան, ախր ամեն դեպ արա։ Վերցրեցի այս կոմենտը, սկրին արած, գնացի screenshot մեր մոնտաժնիկի մոտ, ասում եմ, Տարոն ջան, ինչի մարդկանց ցույց չեք տալի, անդադ նույն դեմքերին, բոլորին էլ խառը ցույց տվեք, մարդիկ դժգոհում են, ուզում են Երևան, նա ինչ կոմենտներ կա, կարդաց, ասեց, մի հատ մտի էջ, մտանք էջը, այդ տղային գտանք, կարող է այսօր էլ ա ներկա, չգիտեմ, գտանք իրա էջը, ֆիքսեց դեմքը, ման եկավ, ահագին ժամանակ պահանջվեց, մի 15-20 րոպե մոտավորապես, գտավ իրա հատվածների նկարանած կադրերը, ասեց, արի Հովո ջան, արի, նստի, ասեց, նա ինչի չեմ դրել, նստեցի, ուրեմն երդվում եմ, աթոռ էլ չկա էր, դնեմ, լավ, մի խոսքով, նստած արամ այսենց, այսենց դեմքով, մինչև վերջ։ Ծափտալուց ալլարելով մի ձև այսենց մի եկավ, ամենաուժեղ ծիծաղի տոչկեքի վրա էլ։ Երբ